ինձի վայելելու։ Հաջող նաև գմեջ բերեմ մարդիկ, երբ որ գսեմ բոսարակյալի խոսքը գմեջ բերեն, ինչ որ ունես, բարդ ուր աստուծո, եւ իդուդես գեր խմե այս, բայց բոսարակյալ եւս ինքը գսե։ Եթե ուդելիկը ստամոքսինամար, եթե ստամոքս ուդելիկինամար, բայց գսե ծեր մարմինները դաջար են սուրբ օքին աստուծո։ Հետևաբար գտես պետք է որ ճիշտ այս արիթն է, որ հստակեցնենք միտքը։ Այսինքն անհրաժեշտություն է բախքը։ Երկու տեսակետ, եւ հոգեպես, եւ մարմնապես, բայց պետք է չափավորության հասկացում ունենաս, չէ՞։ Եթե մարմնականի մասին է խոսքը, եթե բախքի կերակուրներ պիտի դես չնշարակեր, մեկ կացա կրնաս ուտելը, հա՞։ Չափավորության հարց կա այստեղ։ Ճիշտ է, որ բախքի կերակուրներ կեր, չի վրիզես, որ հիմա մեկ կացա կրնաս ուտել։ Գամ ինչ որ ես այն Մարգարեի ջամպով կամ Հովանես Մանտագունի հայրապետի ինքը գիշեր բայեցողության մասին է որ գխոսեր, եթե գսե բարձես քու բայեցողություն միշտ չուդել է, բայց անդին գսե քու այդ խորուրդները, քու այդ մտածումները դնտակայ քեզ պիտի հերացնեն, ասում է ավելի լավ է որ ունես, ուդես, բայց միշտ քո մեջ հոգևոր այդ բայեցողությունը բայց։ Ահա իմ կարծիքով երեք կարևոր բան կա մեծ բախքին, որ պետք է գայանանք, ասիկա հստակեցնեմ. չափավորություն, ինքնակնություն և զողողություն։ Այսինքն մեծ բախքի այս երեք կարևոր կետերը, եթե մեկը գուզակոր արժևորել, ասենք այս իր հոգեկան կյանքի մեջ, այս երեքը մեծ բախքին կամ ամբողջ տարին, եթե հատկապես մեծ բախքի ժամանակ, չափավորություն, ինքնակնություն և զողողություն, որ կարող ես ամբողջ տարին անել։ Համլետ, ուրախ եմ, որ եկար, մեզի միացար, Համլետ Սարգսակյան Մեհրաբյան, ուրեմն մենք այսօր խոսում ենք մեծ բախքի մասին, հիմնականում քո կարծիքով Եվ որ ասում ենք չափավորություն, ինքնակնություն եւ զողողություն, ի՞նչը նկատի ունենք, ի՞նչ կարող անել մարդը։ Ինքերեն քննելու համար ի՞նչ պետք է անի։ Սիրով դեր։ Ինչո՞ւ պետք է քննի իրեն։ Պարզապես առնի եւ քննի չի գործիք վերցնի եւ քննի իրեն։ Ինչպես պետք է քննի։ Նախ եթե պատմության խորքը անցնենք, կտեսնենք, որ ընդհանրապես եկեղեցական պատմության մեջ դարերի ընթացքում մարդկությունը տարբեր ձևով է ընկալել պահեցողությունը, եւ մեր դարաշրջանում տարբեր ձևով են ընկալում, եւ միջնադարում տարբեր ձևով էին ընկալում։ Եվ պետք է այստեղ նշենք, որ օրինակ միջնադարում ժամանակ կար աստվածաբանական մի ոգեշնչող մի կետ կար, որ եթե մարմինդ տկարացնես, ապա հոգիդ կզորանա, եւ այս իսկ պատճառով մարդիկ իրենց մարմինը տկարությունների էին ենթարկում։ Այսինքն ճգնավորները այսօր կարավարություն ունեին այն ժամանակ, եթե կհիշեք, քուրձ էին հարկում, այսինքն ոչխարի մորթին, բայց ներսի կողմից, որպեսի չարչարվի մարմինը, եւ աստվածաբանական այն գաղափարն էր ավելի տիրում, թե եթե մարմինը նեղվի, հոգին կզորանա։ Եվ տարբեր դարերում այս հպանցի կերպով այս դրսևորությունը կար մի դար ավելի քիչ, մի դար ավելի շատ։ Հիմա եկել մեր դարում ենք հասել, որ այնքան նյութական այս մեր աշխարհում, այնքան շատ են առիթները, որպեսի մեզի եկեղեցուց հեռու տանեն, որ կամա թե ակամա շատերս հեռու ենք վանվում եկեղեցուց, եւ մանավանդ եկեղեցու այս շրջանից, պահեցողության շրջանից։ Հիմա պահեցողությունը, երբ որ ասում ենք պահեցողություն, տեսեք միջնադարում մարմինը նեղելու համար ուզում էին հոգին զորացնել, այստեղ կարևոր ամենահիմնական իմաստը հոգին տոկուն պահելն է, եւ պահեցողության շրջանում, երբ աշխարհիկ բաներից հեռու ենք փորձում մնալ, հիմնակետը սա է, որպեսի աշխարհիկ բաներից հեռու մնանք, որպեսի հոգևորին ավելի մոտենանք։ Համլետ, երբ որ ասացիք այդ մարմինը այսպես տանջելու եւ հոգին զորացնելու մասին նախկին դարերում, այո, ես հիշեցի 7-րդ դարի մեր Հովան Օզնեցի կաթողիկոսը, երբ որ արաբ ամիրապետը իրեն հրավիրում է, այո, վրանը, եւ նա այսպես արտակարգ կերպով հաշնված ոսկե փոշի մեծ մորուք ուներ, եւ երբ որ ինքը շկաղում ու մտնում է արաբ ամիրապետի այդ վրանը, ոզապես կարծես լույսն է ցակում, եւ հետագիրը ինչու՞մն է, դուք լավ հիշում եք, որ ամիրապետը վերջում Իրուշալայմն ասում, թե Քրիստոս շատ համեստ էր, դու ինչու այսպես շատ խոնարհել, ինչպես է, որ դու այսպես զգեստավորված փառավոր հագուստներով։ Եվ կարծեմ ինքը ասում է, ոչ թե կարծեմ, վստահ եմ, որ եթե կարելի է ես եւ դուք մնանք, որպեսզի ձեզ ճիշտ տամ, թե ես ինչպես եմ զրկանքներով ապրում, ասա Արտակինը խապուսիկ է։ Այո։ Այսինքն ես չեմ ուզում թշվար Երևան ձեր աչքին, չէ՞։ Արտակին այդ գեղեցկությունը, որպեսզի դիմացինը չխղճա իրեն։ Այո, բայց բացում եմ ներքուստ ամբողջ։ Եվ որ բացում եմ հագուստները, ասում եմ ներսում ամբողջ, այդպես ծածկող, կոշտ, այդի մորթուց հակնված
ազգեստունի, որից արյուն է կաթում մարմնից։ Հստար, եւ այդտեղ ամիրապետը հասկանում է, որ մարդը արտաքին գեղեցկությամբ չէ, որ կարող է քեզի հրապուրել։ Այո։ Շատ մարդիկ են այսօր նայում ես, երկու բառ խոսում ես, հետները գեղեցիկ են, բայց հետո խոսում ես, զգում ես հոգու դարարգությունը։ Այո։ Զգում ես, որ նրա ներսում բան չկա, հոգեպես շատ աղքատ մեկն է։ Այո։ Հիմա այս մեծ պահքի շրջանը մեզի արդեն տալիս ոչ թե մենք մեր մարմին այդպես հագուսներ հագնենք արյուն կաթի մեզանից, մեզ ոչ մեկը չի ուզում դրանից։ Հիմա խոսքս ինչու ասացի, որ ինչպես կարող ենք զգալ ինքնակնությունը, աղոթքով պիտի զգանք, այսինքն պետք է այդ 40 օրերը ոչ թե միայն ուտելիքի պայացողություն պահենք, որ ազատ է կարող ես չուտել։ Խրիմյան հայրիկը ասում է, հարցնում է՝ «Միս ուտենք թե չուտենք»։ Ասում է՝ «Լավ է, ավել լավ է միս ուտենք, քան թե իրար միս ուտենք»։ Այո։ Իրար միս մի գերեք, այսինքն միս ուտելը կամ չուտելը դրանք երկրորդականից երկրորդական է, կարծում եմ, չէ՞։ Հայկ, ինչպես ես մտածում մի այդ ուտելիքի հարցի վերաբերյալ, արդյոք կարևոր ի՞նչն է, այսօր ուտելիքն է, թե ներքին հոգեկան քննությունն է, մարդը ինքնակնության պիտի ինչպես կարողանա իրեն, ասենք, ստուգի ինքով է, ինչպես։ Ես կարծում եմ, իհարկե, շատ գեղեցիկ Համլետը շատ գեղեցիկ մեջբերումներ բերեց ընդհանրապես պատմությունից, բայց այսօր ուզում եմ կենտրոնանալ մեր առօրյայի վրա։ Այո։ Այսօր ժողովուրդը իսկապես շատ կարևոր հարց է տալի պահպանում, չպայում, ավելի կենցաղային, երբ որ մոտենանք, իսկապես տեսնում ենք, որ մարդիկ, ինչպես որ արդեն Մաշտոցը Մանդակունուն հիշեց, մսից կամ ասենք փորձում են իսկապես հեռու մնալ, եթե ես ինչ-որ բանը կաթունի մեջը պարունակող կամ կարակ չեն ուտում, բայց հակառակը ասենք այնպիսի բաներ, որ թույլատրելի է, շատ ավելի մեծ քանակությամբ են ուտում, որովհետև կարծում են տեղը կլրացնի։ Եվ կարծում են, թե պահք եմ կաում, կամ առավել մի բան, որ շատ տարածված է, օրինակ նաև իմ անմիջական շրջապատի մեջ, օրինակի համար մարդ կարող է 35 օր պահք պահի, եւ հանկարծ մի բան ուտի, հետո անդրադառնա կամ իրեն ասեմ, որ սրա մեջ, ասենք, կենթանական ինչ-որ բան կար եւ ասի, օ, ուրեմն պարկս ավարտվեց, իրեն վատը զգա եւ ասի, ցավոք սրտի, գիտեք, չկարողացա պահել, թող Աստված ինձ ներ։ Իրականում փաստորեն պահքի արժեքը ամբողջությամբ խեղաթյուրված է մարդկանց աշկերին։ Եթե ինչ պետք է անեն մարդիկ։ Ամենակարևորը ես ուզում եմ ավելի հստակեցնենք։ Ինչ պետք է անի մարդը, ասենք 40 օրյա պահեցողությունն, գիտենք, որ մենք իրենց ասացինք, որ երեք տեսակ պահքեր կան, բայց սա 40 օրյա պահեցողություն է։ Լավ, մարդը ամբողջ տարին չի հիշում, գուցե ասում էլ չի հիշում, աղոթքն էլ չի հիշում, գալիս է այդ 40 օրը մի քիչ գերե ուզում է նիհարել, օրինակի համար, այսպես ասենք, չնեղանան գերերը, եւ ուզում է նիհարել։ Մենք հիմա այդ ինչ խորհուրդ տանք, մարմնապես նիհարեն, եւ թե հոգեպես նիհարեն, որն է երկուսից որն է ավելի ճիշտը։ Կարծում ենք 40 օրվա մեջ եթե պահեցողություն պահեն, պիտի կարողանան իրենց մարմինները ձերբազատել, ասենք, յուղերից կամ հոգեկան վիճակից, ինչպես պետք է մոդենանք, հա, Մաշտոց, ինչպես կնանք։ Քիչ առաջ այդ երեք բարերը, որ հիշեցիք, բահեցողությունը, թիվերը, երեք բարոյի չափավորություն, ինքնակնություն, զոհողություն, նախ առաջին հետ այդ չափավորություն բարը արդեն ինքնին կնշե ժուժգալություն։ Ժուժգալություն նաև կնշե փավարարվիլ։ Այո։ Այսինքն փավարարվիլ այնինչ, որ եւ այստեղ ուզեմ մեջբերել Քրիստոսի խոսքը, երբ որ գսե հոգի առավել է քան զմարմին։ Երբեք չանդեսեր Քրիստոս մարմինը։ Այն հոգին ավելի է քան մարմինը։ Քիչ առաջ պատմական այդ երևույթը նշվեցավ, ճիշտ է, այնպես մը գրացեին, եթե մարմինը այսպես ած զրկենք, զրկանքներով ենթարկենք, հոգին առավել կբարձրանա, Քրիստոս երբեք մարմինը չանդեսեր, բայց գուտա առավել եւս արժեք մը, որ մարմնի կողքին կա առավել եւս կարեւոր բաժինը, որ այս բարակային հոգին ինքն է։ Հետեւաբար երբ որ այսօրվա մարդուն ես պիտի փաստադրեմ, կամ այսօրվա մարդը հաջող հարցում գարցնի, ինչու բահեմ, ինչ բան բահեմ, եւ արդյոք ինչու այս ժուժգալությունը կամ փավարարությունը, որտեւ ամիջապես հարցը գծակի երկրորդին, իրարու հետ կապ ունեցող բարեր են ասում խորքի մեջ։ Ինքնակնություն, որտեղ որքանան ուտեմ, մարդ արարած կոչվածը անփավարար պիտի ելնա։ Ինչպես պիտի քննա իրեն մարդը։ Ինչպես։ Միայն ուտելով չի կնար քննել, ինչ պիտի անի։ Ճիշտ, այդ է, հետևաբար ինքնակնությունը կնշանակի այս մարմին կոչվածը նախ ինչու դրվեցավ ինձի։ Բոսարակելի բարերն են քիչ որ իջեցին։ Շատ լավ, Աստված իրեն մարմինը տվեց, հիմա ինքերեն պիտի քննա, ինչպես պիտի քննա, ասկուզեմ գործինան։ Ինչպես։ Աղոթքով, չէ՞։ 40 օրից պիտի նե մարդը։ Ուտելիքի չափավոր գերավ, հետո աղոթքի մեջ էլ չէ՞ պետք է ինքը կարանա ինքին մաքրել։ Ինքնակնությունը ինքնաբերաբար, երբ որ այս մարմնի մասին պիտի մտածի, եւ այս մարմնին դվողի մասին պիտի մտածի, անոր հետ նաեւ այդ գաբը պետք է ստեղծի, եւ այս բարական աղոթքի գաբն է։ Նայ, ինքնակնությունը ճիշտ այդ հավատացումը։ Ինքդ քեզ ճանչնալու բա աղոթքի բանն է, աղոթքը պիտի կարանաս քեզ ստագեցնել, մաքրել, ճանչնալ, արդեն պայեցողության գլխավոր, ասենք, առանցքը աղոթքն է, որ ինքդ քեզի քննես եւ կարանաս հասկանալ թունով ես, չէ՞, կսե միչեվ քեզի ճանչնաս, Աստուծո չես կնար ճանչտան, չէ՞, որ Աստուծո պատկերը ունես դու։ Միչեվ դուն քեզի, ես դեր օֆսետն եմ, ինձի չկարանամ ճանչտան, ինչպես կգնամ Աստուծո ճանչտան, հա՞։
Չէ, ադիկա գուզեմ գորես հստակեցնենք։ Թունքես ջանչնար որպես այս մարմինը գնիչան այն դաջարը, որում մեջ բնակություն մի դաստադի Աստվածին։ Այդ արդեն ինքնականություն է, այդ այսինքն մեծ 40-օրյա բայեցողությունը, չէ՞ որ 7 գիրագիներ են, ամեն գիրագի նվիրված է մեկ խորհրդի փոմ բարեկենթան, արդաքսպան, անարագի, անիրավ դնդես, անիրավ թադավոր, կալստյան ծաղկազար, ավակշապատ եւ վերջը հարություն։ Ամեն մեկ գիրագի նվիրված է մեկ արագի կամ մեկ փոխանդակության։ Ուրեմն, եթե հետևենք այս բոլոր գիրագիներուն, կհասկնանք, որ այսինքն աղոտքի ճանապարհը հստակ է, անցանցույթ աղոտ, պետք է բոլորս կայանան աղոտք։ Լավ, դերեր մեկ ներողություն շատ։ Հիմա աղոտք եք ասում, բայց փորձում եք մարդկանց օգնել, մարդիկ չեն աղոտում։ Իսկապես չեն աղոտում, եւ ես գիտեմ, երբ որ մանավանդ երբ որ շփում եմ մարդկանց հետ, թե դպրոցում, թե ընդհանրապես, մարդը ասում է, ես ամիսը մեկ կարող աղոթեմ, կարող չաղոթեմ։ Հիմա այս դեպքում բայց ուզում եմ պահք պահի։ Ես կարծում եմ, որ նաև մեկ շատ ավելի կարևոր միջոց էլ կա աղոթքի հետ համազոր, այն է, որ ընթերցում Աստվածաշնչային, Աստծո խոսքին ծանոթանալ։ Եթե իսկապես ծանոթ չես, մարդիկ ասում Աստվածաշունչ ունեմ, տունը ունեմ, ասում եմ, երբևէ բացելես, ասում է, չէ, փոշին սրբում եմ վրայից։ Այսինքն սա լավագույն միջոցն ու պահն է այսօր, այս մեծ պահքի շրջանը, որ մենք պիտի արդեն սկսենք, որ մարդ փորձի ինքն իրեն քննել, զննել իսկապես ինչով Սուրբ Աստծո խոսքով, Սուրբ գրային գրականությամբ, սրբերի վարդապետությամբ, սրբերի վարքով եւ այլ եւ այլ։ Սա է միջոցը ինքնաքննության, համեմատության եզրեր տեսնել։ Աստված ինչ է պատվիրում, ես ինչ եմ ասում։ 5-6 հատ Աստվածաշունչ ունի տունը դրած եւ փոշին վրան է դրվում։ Այսինքն որ ինքը աղոթքի մեջ է, չէ՞։ Ինքը պետք է ընթերցի։ Հիմա եթե կարողա 1000 հատ գիրք ունենաս գրապահարանի մեջ, եթե փոշին այդ գրքի վրա դրվի եւ դու չես ընթերցել ու չպիտի սովորես, այդ ի՞նչ անագում որ դու մեծ գործի մեջ ես։ Նույնն էլ Աստծո խոսքը, պետք է գործնականի մեջ, այսինքն ես երբեմն խորհուրդ եմ տալիս մարդկանց, որ ասում եմ, երբ որ կարծում եք Աստվածաշուն չէ, զգում եք, որ այստեղ մի նախադասություն կա, որը չեք հասկանում, ընդգծեք, հասկացողին մի հատ հարցրեք, կամ հոգևորական կլինի, կամ բանի մաց մեկը կլինի, որը գիտե, հասկանում է եւ թող բացատրի ձեզի։ Ինքը կհասկանա, որ դու ուսումնասիրում եք։ Կարևոր չի, մի նեղվեք, երբ որ չեք հասկանում, հարցրեք, հարցնելը ամոթ չի, ասում են, չիմանալն է ամոթ, չէ՞։ Ուրեմն, երբ որ կընթերցես, երբ չի մի բանը չես հասկանա, նույնին պարագային է, ես շատ բաներ երբեմն կարծում եմ, հասկացողին եմ հարցում, չեմ անարմա, չեմ ասկում։ Կարող ես Մաշտոցին հարցնել, Մաշտոց, օրինակ այս բարբերությունը ինչպես կարող ենք հասկանալ, իմ հասկացած այսպես, օրինակ իհամը, դրա մեջ չեմ գտնում, որ կարևորը կարդալն է, ուսումնասիրելը, արդեն դա աղոտք է։ Երբ որ դու Աստվածաշունչը կարդում ես, Աստծո խոսքը կարդում ես, ինքնին աղոտք է արդեն, որ կարդում ես։ Հիմա ես վերցեցի ներսը շնորհալու հավատով խոստովանի մեջ կարդացի։ Սա արդեն ներսը շնորհեն իբրև աղոտք մեզի տվեց, բայց Աստվածաշունչի Աստծո շունչը արդեն աղոտք է, եթե կարողանաս կարդալ։ Եվ ադիկա ծևոմը նաև պիտի լա հայելին, եւ ու քիչ աչք սեիք, մարդ ինչպես ինձին պիտի քննի, ինչպես ամեն արաբոտ երբ որ գարտնամ հայելի իմաց կգենամ, ինձին կս գոգելու, կարծեք ծևոմը, նաև այս բարակային Աստծո շունչը պիտի լա այն հոգևոր հայելին, որ այսական հոգևոր թեմքս այս բարակային Աստծո նմանություն եւ պատկերը այսպես ած վայելուչ դարձնելու եւ Աստծո իրապես գամքին համացան, Աստծո ուզած ծևին համացան անելու, նաև ադարիտն է բայեցողությունը։ Գիտես, հիմնականում երբ որ ասենք ասենք նոր տարի, Հիսուսի սուրբ ծնունդը, չէ՞։ Ուրեմն, եթե նոր տարին եկավ, Հիսուս սուրբ ծնունդը եկավ, բոլորս ոգևորված իրար ողջունեցինք, շնորհավոր նոր տարի, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, ցեզի մեզի մեծ ավետի, սորտնյալի հայտնությունը Քրիստոսի, բայց եթե մեր մեջ ոչ փոփոխություն չեղավ, ոնակ եթե մեկը հարբեցող է, հարբեցողությունը չցկեց, եթե մեկը թերություն ունի, թերությունը չցկեց, եթե մեկը ասենք բամակա, որ ինքը իր մեջ լավ չզգարանի կա, չցկեց, չնորոգվեց, այսինքն Պողոս Հարակյալի խոսքով, գսեք որ հանեցեք ձեր վրայեն հին մարդուն իր գործերով ու հակեք նորը, այն որ նորոգված է քիդությամբ ըստ իր արարչի պատկերի, այսինքն եթե մեր մեջ նոր տարիով Հիսուսի ծնունդով բամը չփոխվեցավ, կնշանակի նոր տարի մեզ հին տարիպես է։ Նույնը պահքի վիճակը, եթե աղոթքով, Աստծո շնչով մենք չպիտի կարողանանք մեր մեջ մի բան փոխել, կնշանակի ուտելիքի չափավորություն բահեր է։